առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արիփսիմե Հունանյան, Տիկին Հունանյան, համեցեք։ Ազգային ժողովի հարգելի խոսնակ, հարգելի գործընկերներ, այս հարցը մենք քննարկել ենք առողջապահության մշտական հանձնաժողովում եւ տվել ենք դրական եզրակացություն, բայց ես պետք է ասեմ հետեւյալը, չնայած որ Սահմանադրական դատարանի որոշումները քննելի չեն, բայց այս օրենքը զուգահեռվել է որդեգրման օրենքի հետ եւ այս օրենքի մեջ պետք է հաշվի առնել նաեւ երեխայի լավագույն շահը։ Շնորհակալություն, խնդրում եմ կողմ քվեարկել։ Շնորհակալություն, հարցերի համար հերթագրում, դահլիճում լռություն։ Արմենուիկ Յուրեղյան, համեցեք Տիկին Տիկին Հունանյան ժամանակս չհերիքեց, հիմնական զեկուցողին հարցերը շարունակել, տեսեք, այս փոփոխությունը տարիքային սահմանափակումը օրենքի մեջ ներմուծվել է 2021 թվականի հունիսի 6-ին, որ փոփոխությամբ, եւ ուզում եմ հասկանալ, դուք որևէ կերպ ճշտել եք օրենքի այդ սահմանափակումը մտցնող նախաձեռնողների հետ, ինչ հիմնավորմամբ էին նրանք մտցրել այդ 53 եւ այնուհետեւ նաեւ 55 տարիքային սահմանափակումները եւ ինչ հակասություններ են ըստ իրենց ինչն էր խնդիրը, ինչու նրանք ներառեցին եւ հիմա արդյոք այո ամբողջությամբ համալիր օրենքը իր բացասական հետևանքներով կամ չասեմ բացասական հետևանքներով ինչ ռիսկեր կարող է առաջացնել այն ժամանակ ինչ ռիսկեր էին որ սահմանափակում մտցրեցին հիմա ինչ ռիսկեր կարող են առաջանալ որ նորից հետ ենք հանում սահմանափակումը ռիսկերի գնահատում երբ ենք անելու կամ արվել է Շնորհակալություն Տիկին Յուրեղյան Մենք միջազգային փորձն ենք ուսումնասիրել եւ կարծում եմ վստահ եմ որ այդ ժամանակ էլ են միջազգային փորձը ուսումնասիրել եւ 45 երկրների ես հանձնաժողովի նիստի ժամանակ էլ ասացի որ 45 երկրներից 34-ում դրվել են տարիքային սահմանափակումներ միջին ապրելու տարիքը հաշվի առնելով մարդկանց եւ Այս ռիսկերը ես տարիքային սահմանափակումը հանելու հետ կապված հետևյալում է ռիսկերը, որ կարող է ենթադրենք 70 տարեկան կինը կամ տղամարդը ուզենա երեխա օրինակ ունենալ սուրոգատ մոր օգնությամբ եւ այստեղ խնդիր է առաջանում երեխայի լավագույն շահի հետ կապված որովհետև 70 տարեկանը արդեն տարեց է և նաև ունի խնամքի կարիք, այո, և նա պետք է խնամի այդ երեխային, ես մի քիչ այստեղ խնդիր եմ տեսնում, շնորհակալություն։ Արձագանք, դահլիճում լռություն։ Տիկին Հունանյան, այստեղ արդեն Տիկին Տիգրանյանի բերված փաստարկն է հնչում, որ այո երեխա է ծնվում եւ եթե երեխայի լավագույն շահերի հարցի շուրջ են առաջանում ռիսկերը, այս դեպքում պետք է միգուցե վերահսկողական գործառույթներ ավելացնել այն մարմինների, այն կառույցների նկատմամբ, ովքեր պարտավորված կլինեն երեխային համար ապահովել կյանքի լավագույն միջոցներ եւ արդյոք այստեղ է հիմնական հակասությունը երեխայի ծնունդ թե վերահսկողական ծառայությունների ուժեղացում որն է գերական ըստ ձեզ Ես կարծում եմ պետք է օրենքները այնպես լինի, որ կարողանան բալանսավորել եւ, որովհետեւ տարեց մարդկանց համար բնականաբար դժվար կլինի պահել փոքրիկ երեխաներ, նորածին նամանավանդ երեխաներ Եվ ես զուրջ ասացի, որ այս օրենքը զուգահեռվել է որդեգրման օրենքի հետ, այսինքն 0-ից 18 տարեկան բոլոր քաղաքացիները համարվում են երեխաներ եւ 70 տարեկան տարեցը կարող է որդեգրել 15, 16, 17 տարեկան երեխա, որը նույնիսկ խնամք
կցուցաբերի ծնողի հանդեպ, այսինքն հավելյալ բեռ չի լինի ծնողի համար այդ երեխային պահելու, եթե ոչ օգնություն, իսկ բայց որդեգրման օրենքում կա հատուկ հանձնաժողով, որը կարգավորում է իհարկե այդ որդեգրման գործողությունները, իսկ այստեղ չկա այդ հանձնաժողովը, այստեղ առողջապահության նախարարությունը անելիք ունի։ Շնորհակալություն։